Ընդդիմադիր 6 պատգամավոր ապօրինի գույքի բռնագանձման օրենքի թիրախում, ԱԺ-ի 1/5-րդը դիմել է սահմանադրական դատարան, FIP.KTM-ը գրում է։ Ազգային ժողովի ընդդիմադիր պատիվ ունեմ եւ Հայաստան խմբակցությունների 6 պատգամավորների պատկանող գույքի ցակման օրինականությունն ուսումնասիրվում է ՀՀ դատախազության ապօրինի ցակում ունեցող գույքի բռնագանձման գործերով վարչությունում։ Այս մասին մեր հարցմանն ի պատասխան հայտնում են ՀՀ դատախազությունից։ Միևնույն ժամանակ FIP.KTM-ի մեկ այլ հարցմանն ի պատասխան սահմանադրական դատարանից հայտնեցին, որ ԱԺ-2 ընդդիմադիր խմբակցություններից 26 պատգամավորներ խորհրդարանի 1/5-րդը դիմել են սահմանադրական դատարան ապօրինի ցակում ունեցող գույքի բռնագանձման մասին օրենքը հակասահմանադրական ճանաչելու հայցով։ ՍԴ-ից պարզաբանեցին, որ հայտը դեռևս վարույթ չի ընդունվել եւ նախնական ուսումնասիրության փուլում է։ Դատարան դիմաց պատգամավորների անուններն ի հայտ կգան հայցի վարույթ ընդունվելու դեպքում։ Մինչ այդ փաստենք, որ Հայաստան եւ պատիվ ունեմ խմբակցությունների պատգամավորների մեծ մասը վիճարկում է մի օրենքի սահմանադրականությունը, որն անմիջապես վերաբերում է իրենց պատգամավոր գործընկերների անձնական շահերին։ Ապօրինի ցակում ունեցող գույքի բռնագանձման մասին օրենքն ընդունվել է 2020 թվականի ապրիլի 16-ին ըստ օրենսդրական փաթեթի հիմնավորման, առանց մեղադրական դատավճիռի ակտիվների բռնագանձման մեխանիզմը թույլ է տալիս անօրինական ճանապարհով ստացված գույքի վրա արգելանք կիրառել եւ այն բռնագանձել առանց անձի նկատմամբ մեղադրական դատավճիռի կայացման։ Սա հատկապես կարևոր գործիք է այն դեպքերի համար, երբ քրեական հետապնդումն իրականացնելն անհնար է օբյեկտիվ պատճառներով։ Գլխավոր դատախազը դատավոր Բորիս Բախշիյանի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելու եւ ազատությունից զերկելու միջնորդություն է ներկայացրել ԲԴԽ։ Գլխավոր դատախազը միջնորդություն է ներկայացրել Բարձրագույն դատական խորհրդին Սյունիքի մարզի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Բորիս Բախշիյանի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելուն եւ նրան ազատությունից զերկելուն համաձայնություն տալու վերաբերյալ։ Տեղեկությունը լուրերին հայտնել է գլխավոր դատախազի խորհրդական Գոր Աբրահամյանը։ Քրեական գործը, որով անցնում է դատավորը, քննվում է ազգային անվտանգության ծառայությունում։ Աբրահամյանը, սակայն, գործի վերաբերյալ որևէ լրացուցիչ տեղեկատվություն չի տրամադրել, նշելով, որ դատական օրենսգրքի համաձայն քրեական վարույթում շրջանակում դատավորի նկատմամբ գործողությունները կատարվել են առավելագույնս ապահովելով վարույթի գաղտնիությունը։ Նշենք, որ Բորիս Բախշիյանի վարույթում են քննվում մի շարք աղմկոտ քրեական գործեր, օրեր առաջ նրա որոշմամբ ազատել արձակվել Սիսական ջոկատի հրամանատար Աշոտ Մինասյանը։ Այս շահարկումներից խուսափելու համար Աբրահամյանը նշել է, որ քննության առարկա հանգամանքներն ու փաստերը որևէ կապ չունեն Մինասյանի գործի հետ, ըստ նրա այս գործը վերաբերում է նշված դատավորի գործունեության հետ կապված շատ ավելի վաղ կատարված դեպքին եւ շատ ավելի վաղ արված բացահայտումներին։ Պարտվել հեսպան չի պարտվել։ Մենք այսօր նշում ենք հայոց բանակի 30-րդ տարեդարձը եւ մեր բանակը մեր անվտանգությունն է, մեր պաշտպանն է, ցավոք դժվար ժամանակներ ենք ապրում, ցավոք մեր պետության, մեր բանակի համար դժվար ժամանակներ են եւ այս վերջին պարտությունը շատ ավելի ապաշնոր ղեկավարության կասկածելի արժեքներով առաջնորդվող այս իշխանության մեղքն է ակնհայտորեն, բայց ես վստահ եմ եւ այսօրը լավ նոտայով լավատեսությամբ պետք է խոսենք, վստահ եմ, որ մենք այս վիճակը շրջելու ենք, մեր բանակը շարունակելու է հզորանալ, կանգնել եւ Հայաստանի եւ Արցախի պաշտպանության դիրքերում։ Այսօր մենք տեսանք նաեւ բազմաթիվ եւ զինվորների եւ սպաների, որոնք ծառայում են իսկապես հայրենիքին, ծառայում են իսկապես մեր պետականությանը եւ դժվարությունները հաղթահարելի են։ Հաղթահարելի են, որովհետեւ մենք ունենք հրաշալի ժողովուրդ, մի քիչ կոտրված, մի քիչ հուսալոքված, բայց ժամանակն է այդպիսին։ Փոքր մարդիկ, փոքր բաները միշտ անցողիկ են, Հայաստանը, Արցախը, ես վստահ եմ, որ շարունակելու են իրենց մեծ վերելքը։ Եվ շնորհավորում եմ մեր բանակի տարեդարձը, շնորհավորում եմ մեր զինվորներին, մեր սպաներին, ասում եմ, ամուր եղեք, իմացեք, որ ամեն ինչ լավ է լինելու։ Մենք միշտ արձանագրել ենք, որ մեր բանակը տարածաշրջանում եղել է մարտունակներից։ Ո՞վ է եղել մինչ, չեմ ուզում ասել մինչ պատերազմը, պարզապես այն հերոսը, ինչպիսին է եղել հայ զինվորը, և այս վերջում ասորիսի ժամանակ Փաշինյանը հայտարարեց, որ մենք գնում ենք դեպի պրոֆեսիոնալ բանակ, և ո՞վ է համեմատական տնենք նրա պրոֆեսիոնալ բանակի հերոսը։ Վարդ հարց եք տալիս, նրա բանակ ասած արդեն մի քիչ դժվար համադրելի հասկացողություններ են, որ գոնե առաջիկա ժամանակաշրջանում մենք
չեն կարող միայն հույս դնել պրոֆեսիոնալ բանակ ստեղծելու վրա, ակնհայտ է։ Մենք դի կարողանանք, մենք այն տարածաշրջանում ենք ապրում և այնպիսի անվտանգային խնդիրներ ունենք, որ ընդհակառակը մեր ժողովրդի զգալի մասը պիտի պատրաստ լինի անհրաժեշտության դեպքում պաշտպանել իր հայրենիքը։ Այո, պրոֆեսիոնալ բանակի հիմքերը պիտի դանդաղ ստեղծվեն, և դա Փաշինյանը չի որ ասել, դրանից առաջ էլ եղել են, մենք ունենք պայմանագրային հսկայական թող զինվորականություն, բայց մեր յուրաքանչյուր երիտասարդ, ես դեռ չեմ խոսում ապագայում գուցե նաև աղջիկների մասին, մանկությունից դիտաստիրակվեն հայրենիքի պաշտպանության այդ ձգտումը, այդ ցանկությունը, այդ նվիրվածությունը ունենալով։ Ես կարծում եմ, որ մենք ուղղակի պարտադրված ենք այս տարածաշրջանում ունենալ ուժեղ բանակ և ամբողջ հասարակության բոլոր շերտերով պատրաստ լինել կանգնել բանակի թիկունքին։ Եվ որվես այսպես օրվա հետ կապված ամփոփում, տեսեք, այնպես ստացվեց, որ հայրենիք ազատագրողները, Շուշին ազատագրողները, Սյունիքի ինքնապաշտպանությունը կազմակերպողները, այդ մարդիկ հայտնվում են անազատության մեջ երբեմն, և տեսեք, գերիներ կան, ովքեր վերադառնում են, բայց նրանց նկատմամբ քրեական ետապնդում է սկսվում, այսինքն կկարծես թե մոտեցում է փոխվում կամ կոտրվում, ինչպես հաղթահարել։ Պատահական փողոցից եկած այս իշխանությունը, պատահական մարդկանց արժեհամակարգը առաջինիս կորից բանակի հերոսների վարկաբեկման, բանակի քայքայման հիմքերը դրվեցին։ Սա իսկապես պատուհաս էր մեր բանակի համար, ոչ միայն բանակի, նաև հասարակության համար, հասարակությունը դեռևս մի մասը չի գիտակցում, թե ինչ խեղումների է ինքը ենթարկվել այս անարժեքներ չունեցող մարդկանց ձեռքում, բայց ես նորից եմ ուզում, որ այսօրը մենք չփչացնենք նաև այս տրամադրությամբ։ Բանակի նաև, ոչ թե բանակի, այլ այս մեր պարտության հիմնական մեղավորը կրկնում եմ, պիկար իշխանությունն է, բանակը քայքայած իշխանությունն է, բանակին չգիտակցելով, որ այս տարածքում, այս հակառակորդների պայմաններում հերոսներին չի կարելի նվաստացնել, հերոսներին չի կարելի քարշ տալ տարբեր քնչական մարմիններով և վարկաբեկել և փորձել մեղքերը վարձել նրանց վրա։ Երբ որ դու այդպես ես վերաբերվում քո սպաներին, քո զինվորները կամ քո հասարակությունը չի ձգտում բանակի կողքին լինել, չի ձգտում բանակի պաշտպանակությունը ամրապնդել, քայքայեցին բանակը, ունես հանպարտություն, ցանկացած իշխանություն, եթե դու քո բանակի հետ չես, ստիպված ես լինելու կերակրել ուրիշների բանակին, սա է խնդիրը, և նույնը վերաբերում է մեր մյուս շերտերին, հայտնի խոսքեր են, չէ, եթե դու ուսուցչին ճիշտ չես վերաբերում, ուսուցչին չես վարձատրում, բանտեր պիտի կառուցես, եթե դու բանակը չես զորացնում, ուրեմն պիտի պատրաստ լինես նաև այդ սակ